Լյուքսեմբուրգում նոյեմբերի 22-ից 26-ն անցկացված խոհարարների մրցույթից հրուշակագործ Վերա Հովանիսյանը վերադարձել է հաղթական ոսկե գավաթով։ Երկու ամիս տևած նախապատրաստական աշխատանքն անարդյունավետ չանցավ, լրագրողներին այսօր ասել է հրուշակագործը։ Մրցույթում ներկայացվել է 60 երկրների ավելի քան 1000 անհատական խոհարարների և ազգային, տարածաշրջանային և երիտասարդական թիմերի 105 աշխատանքներ։ Վերայի տորթը պատրաստված է եղել շաքարից և կարամելից։ Հաղթած տորթը հրուշակագործը նվիրել է Լյուքսեմբուրգի խոհարարական դպրոցներից մեկին։ Իմ կոմպոզիցիան կատուներ էին, որ անվանել եմ երեք մուշկիտյոր։ Ստացել են լիքը առաջարկներ տարբեր երկրներից, թե ժյուրիներից, որ գնան հրավիրել են իրանց, որ գնան իրանց մոտ մաստեր կլասներ անցկացնեն, իրանց տեխնիկան սովորացնեն, թե ոնց են սարքել կատուները ու ձկները։